սկսվել է ուրբաթ օրը, անցյալ ուրբաթ օրը, ապրիլի 7-ին, դասերի ընթացքում տղան լավ չպահել իրեն, ուսուցիչներից դժգոհել են դասախոսին, դասախոսը հրավիրել է իր մոտ խոսել հետը, որ վարքագծի վերաբերյալ, նաև հիշեցրել, որ տարին վերջանում է, ծնողին ասի, որ բերի դասավճարը տա դասագրքերին. Սա շարունակել է վարքայել, բերեց իմ մոտ դասխեկը, բերեց իմ մոտ, պատմեց էսպես, էսպես, ասի տղաջան, երբ շապիկը դաս հորդ հետ, անպայման հայրիկիդ հետ. Իմ պրակտիկայում մեկպես է, թե տղաների հետ եմ ես աշխատում եմ ավելի շատ հորդ հետ կապ պահել, որտև երկու տղամարդով ավելի հետ ստացում թե ենք հասնում։ Այդ օր անցավ, երբ շապի առավոտյան եկա դպրոց, մտա ներս առավոտ, 8-15 արդեն ուղիղ ներսը նստած, շատ անբարեկիր տեսքով, այսպես ասեմ, ծամունով, եկել եմ գործերս տանում, ասում այդ ուր է ծնողդ, ինչու չի եկել, ինքը աշխատում չի կարագա, ես եկել եմ գործերս վերցնել, բացատրում եմ, որ գործերը վերցնելը ծնողի իրավասությունն է, չի կարելի երեխային տալ, մեկ չէր կարացեց, սկսեց դու խոսել, բանաս տաժան, դու սարի, ու կգաս հայրիկի դեմ ու դուրս եկա։ Նու մի ժամ անցել էր մեր դպրոցի տեսուչ ոստիկանը, զանգեց բարեկի տուշկետ, տուշկետ ես միջանցքն ես ծայրում, գնացել եմ, տեսնեմ պատահում է, թե ինչ է պատահել, ես մյուս տղան էլի մեր աշակերտն է, երբ շատ եկել դպրոցը չի մտել, դրսում պես էլ անգերոջը հիմնական դպրոցում իր հետ են սովորել սիրել, նույն դպրոցում կաննել ու չգիտեմ ինչու եմ որոշել իրենց վնասել, այստեղ խնդիրը վարձավճարը չի, այստեղ չգիտեմ ինչու եմ դրել են, թե վարձավճար ենք ուզել դրա համար ինքնասպանության փորձարել երեխան, լավ, այս մեկը ինքնասպանության փորձարից վարձավճար է պատճառը, բայց մյուսը նախնդիր չմեր վարձավճար է դարձած։ Տղաները ոստիկանությունում հաշվարված եղել են, թե ոչ։ Ուրեմն հաշվարված չեն, բայց մի քանի անգամ ոստիկանություն ընկել են վերջին 2-3 ամսում։ Երկուսն էլ։ Իսկ ինչն էր եղել պատճառը։ Դե մի դեպք եղել էր մեքենային փախցրել, այստեղ դպրոցում էր դեպք եղել, երբ որ վնասել էր մի ուրիշ 12-րդ դասանցի աշակերտի դեմքը։ Պարոն Էլոյան, ես նկատեցի այստեղ նաև տեսահսկման սարքեր կան, կամերաները միացված են ու ամբողջությամբ դուք հսկում եք, որևէ օգուտ տալիս են խնդիրներից խուսափելու համար։ Իհարկե, եղել են մի քանի դեպքեր, մեկի դրամապանակից գումարը կորել, հայտնաբերել ենք, նույն այդ տղան, որ 12-րդ դասարանցում հարվածել էր, դա էլ կամերայով փաստեցինք։ 10-րդ դասարանցին 14 թվին 136 դպրոց է հիմնական ավարտել, վկայականը ստացել ու ոչ մի հաստատություն չի դիմել, 2 տարի։ Աշնան հոկտեմբերին հոր հետ եկան, հայրը դիմեց սահմանված կարգով, որ ընտրում երեխայիս ընդունեք դպրոց, քանի որ 18 լրացած չէ, իրավունք կարգը թույլ էր տալիս, տղային ընդունել է, ու սկսել աշխատել տղայի հետ, պատկերացրեք, պարզվեց, որ վերջերս հայրը թաքցրել են, ինչ չէր ասել, որ ամուսնալուծված են, որ տղան իր հետ է ապրում, հայրը աշխատում է մարզերում, շատը բացակայում, այստեղից երեխան զգացողության տակ չի, իսկ հրանտի պարագայում նա 30 դպրոցում է սովորել, 11-րդ դասար և այնտեղ էլի տես կրտուքի բանի համար, տնորեն առաջարկել էր ծնողին տեղափոխել այլ դպրոց, մտածելով, որ միջավայր կփոխվի, տղան վրա դրական ազդեցություն ունենա, լավ ուղեղ ունի, մաթեմատիկա կարգին սովորել էր դպրոցում հիմնական, ու իրեն անընդհատ բերում էին դաշտը, որ տղաջան, դու քեզնից կարգին ծրագրավորող դուրս գա, արի աշխատի, էլի ափսոսավոր է, բայց այդ տղան ինչ-որ խնդիրներ ունի ներսում, մյուս տղան չէ, մյուս տղան սովորող չի, հիմնականում էլ լավ չի սովորել, դե 2 տարի դպրոց չի աջակցել, ընդհանրապես բազա չկար, մենք ավելի շատ նրա հետ աշխատում էինք դաստիարակության, դաստիարակչական դաշտում։ Գիտեք ինչ, իրենք մի քիչ դժվար երեխաներ են ու ընդհանուր առմամբ դասարանի դեպքան կապված չի, քանի որ նոր ենք ընդունել իրենց, մտածելով, որ նոր երեխա է և հատկապես ուրիշ դպրոցից ուղարկված երեխա է, դա մենք աշխեր ենք առնում և ճանաչելով նկատել ենք, որ ինքը մի քիչ դժվար դաստիարակող երեխա է ու այդ ուղղությամբ աշխատում են ամբողջ կոլեկտիվը,
Казмакирпича, Джукатавара, Танурина, Портанурина, Дазрека, Евашкатумек, Ценурина, Тамагорцак, Цацашкатек. Георгий Тамагорцак, Ценурина, Балакани, Нарцинкторисер, Байзболор, Депкино, Менболор, Селашвенкар, Лордена, Каймси, Айнтари, Кумен, Вош, Хасунацман, Тарикнеге, Мирманкаважакан, коллектив, Горпес, Вастака, Шат, коллектив, Шат, Муте. Уже мы шат допросили, Сереханарин Дурсенану, Ват парка гази, амар. Менке Дереханарин Мутуменек. Кава не таре ярд. Мутуменеке Дереханарин, инкез анзам, еб коллективас инцет, ашхатуменеке Дереханарин, вера, мартенк сашку. Гали, я менк мецу шаручунек, да сум ефор норен гали, болос, боштен, накатели орен, аль аннакат, хете вога каменгрину, ай пси Ереханарин. Разнопес, гонакучун чем карова сэр, гоу. Тенс вош, тенс шат лавире хай. Андат ми чанск нерум ашкателинг тегаворинг, тасин ев шат тактов, ирен чаначело бандерц. У эс допроцин этпес хелина гуцянет хавал, аранс тубвац пастери. Варзапес анасканали, ес это анутем бине лучаштелу, о гуртарицес ксвеса, ове арел гнанбан. Аранс пастас тубелинш пескарли допроци хелина гуцяну. Имад зэлэ тогмэн кохки. Депроция ренакционе поздали схавал. Я верчин ашвов. Мен кима ашакер твоен финансовор. Лам, эс пси агум кицетлю, эс чпис пи ашакер твоен.